Երևանում Մարիոտ Արմենիա հյուրանոցում այսօր հոկտեմբերի 21-ին բացվել է պայքար Եվրոպայում խտրականության, այլատիացության եւ անհանդուրժողականության դեմ բարձրաստիճան խորհրդաժողովը, որին մասնակցում են արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը, Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Թորբյորն Յագլանդը, նույն ընթացքում հյուրանոցի բակում մի խումբ ակտիվ քաղաքացիներ Բողոքի ակցիան իրականացրել պաստառներով, որոնք ներկայացնում էին որոշ հայ քաղաքական գործիչների այլատյաց հայտարարությունները։ Ակտիվիստներին հաջողվել է մուտք գործել խորհրդաժողովի դահլիճ։ Նրանք մի քանի րոպե իրենց պաստառներով կանգնել են դահլիճում և համաժողովի մասնակիցներին բաժանել իրենց կոչը։ Հետո թողել են իրենց պաստառները դահլիճում և հեռացել։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Վարդան Մինասյանը նոր ընտրական փուլում չի գլխավորելու հավաքականը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահն ինձ առաջարկել է շարունակել գլխավորել Հայաստանի ազգային հավաքականը, բայց ես հրաժարվել եմ առաջարկից։ Կան մի շարք առաջարկներ, մասնավորապես արտերկրից, և ես ուզում եմ քննարկել այդ առաջարկները, ասել է Վարդան Մինասյանը։ Նրա պայմանագիրը ազգային հավաքականի գլխավոր մարզչի պաշտոնում ավարտվել է հոկտեմբերի 31-ին։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը այսօր կարգադրություն է ստորագրել Սևանա լճում իշխանի պաշարների վերականգնման և ձկնաբուծության զարգացման հարցերով խորհուրդ ստեղծելու մասին։ Խորհուրդը նախագահելու է պետության ղեկավարների գլխավոր խորհրդական Արամ Ղարիբյանը։ Խորհրդում ընդգրկված են Հայաստանի բնապահպանության, գյուղատնտեսության նախարարները, էկոնոմիկայի, ֆինանսների փոխնախարարները և մի շարք այլ պաշտոնյաներ։ Խորհուրդը գործելու է հասարակական կարգով։ Այն մեկամյա ժամկետում պետք է ամփոփի Սևանա լճի էնդեմիկ ձկնատեսակների, գեղարքունիքի և ամառային իշխան պոպուլյացիաների վերականգնման փորձնական ծրագրի արդյունքները։ Մշակի և կառավարության քննարկմանը ներկայացնի Սևանում իշխանի վերականգնման և ձկնաբուծության զարգացման համալիր ծրագրի նախագիծը։ Հայաստանի գրողների միության արտահերթ համագումարում միության նախագահ է ընտրվել Էդվարդ Միլիտոնյանը, ստանալով 199 ձայն, որից 159-ը Հայաստանից և Լեռնային Ղարաբաղից, 40-ը Սփյուռքից։ Սփյուռքի ձայների պատճառով լուրջ անախորժություններ են տեղի ունեցել համագումարի ընթացքում։ Այս տարի ամռանը կայացած վերջին համագումարի ժամանակ կանոնադրական փոփոխություններ էին կատարվել, ներառվել էր Սփյուռքահայ գրողներին Հայաստանի գրողների միության լիիրավ անդամ դարձնելու հարցը։ Գրողների միության անդամների մի մասը մինչդեռ գտնում էր, որ Սփյուռքահայ գրողները իրավունք չունեն քվետալու։ Սփյուռքահայ գրողների ձայները չհաշվելու դեպքում էլ Էդվարդ Միլիտոնյանը համոզիչ առավելություն ուներ իր մրցակիցներ Հովիկ Հովեյանի, Դավիթ Սարգսյանի և Ռոմիկ Սարդարյանի նկատմամբ։ Պարոն Փաշինյան, մի բան է, մի անգամ են ասում, դուք կծանոթանաք այդ նամակին, հիմա բավարարված եք, դե դուք ընդհանրապես երբ եք բավարարվում որ… Իրադարձությունների կենտրոնում, նորությունների սկզբնաղբյուրից։ Մենք հաղորդում ենք ձեզ լրատվություն։ CivilNet-ն ամենուրեք է, ուր կան ինձ ու քեզ հուզող հարցեր։ Քաղաքացիական պայքար։ Իրավական անարդարություններ։ Եվ հրատապ լուրեր։ Շրջակա միջավայր։ Մշակութային կյանք։ Հետևեք մեզ առցանց և բաց չեք թողնի մեր ուղիղ միացումները։